Այսօր ապրիլի 30-ին, վաղը մայիսի 1-ին և մայիսի 3-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Շիրակում գիշերը կլինի 2-ից 6, իսկ ցերեկը կլինի 13-ից 16 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 15 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 16 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 13-ից 16 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 14-ից 17 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 14 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 6-ից 9, իսկ ցերեկը կլինի 16-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 6-ից 8, իսկ ցերեկը կլինի 19-ից 21 աստիճան։ Վայոց Ձորի մարզում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 12-ից 14 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 2-ից 5, իսկ ցերեկը կլինի 9-ից 14 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։